Հրաձես, սա EDTV հարցազրույցն է, զրուցակիցս գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանը։ Հրաձես, պարոն Գրիգորյան։ Օրվա կարևոր իրադարձությունները կարելի ասել երկուսն են, մեկը արտաքին քաղաքական, մեկը ներքին քաղաքական։ Արտաքին քաղաքականը Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի այցն է Հայաստան, ավելի ճիշտ տարածաշրջանային այցը։ Ներքաղաքական հանրապետության առաջին նախագահի հայտարարությունը եւ նախկին 3 նախագահների, ասենք այսպես, չկայացած դաշինքը, բայց սկսենք արտաքին քաղաքականից։ Եվ այսպես, տարածաշրջանում է այս պահին Երևանում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ 3 դեռ մենք կարող ենք ընդամենը ենթադրություններ անել օրակարգային հիմնական հարցերի վերաբերյալ, այսօր արդեն կարող ենք արձանագրումներ անել, թե ինչ հարցեր են քննարկվել եւ ինչ կարելի է առանձնացնել, ինչ դիտարկումներ ունեք հիմնական հարցերի վերաբերյալ։ Որոնք են ցեզ այդ հիմնական հարցերը, որոնք քննարկել են եւ ինչ դիտարկումներ ունեք։ Բարև ձեզ։ Նախ ուզում եմ ասել, որ դա տարածաշրջանային չի այդ այցը, ինքը Երևան եւ Բաքու է գնում։ Դե եթե Վրաստանը, եթե մի երկիր չի, կարելի է պայմանականորեն ասել տարածաշրջան։ Պայմանավորվեցինք, բայց ես ուզում ասել, որ պարզ է, որ Վրաստան-Ռուսաստան հարաբերություններ չկան, դիվանագիտական Վրաստանը սկզբունքային պահում է իրան։ Հայաստանի դեպքում այլ պատկեր մենք ունենք, պարզ է պետք է աշխատենք Ռուսաստանի հետ, ինչ էլ չանեն մեր գլխին, պետք է աշխատենք։ Ես պետք է ասեմ, որ լսեցի, հասցրեցի միջև մեր հաղորդումը լսեր Լավրովի ելույթը պրեսկոնֆերանսում և մեր արտգործնախարարի ելույթը, մի դիտարկում ի սկզբանե ասեմ։ Եթե նկատել եք, Լավրովը խոսում են տարբեր հարցերից, դե պարզ է, մեր օրակարգը Ռուսաստանի հետ բավական մեծ է, հայ-ռուսական հարաբերություններ, կոգիտ եւ այլն, բայց եթե նկատել եք, ինքը Մինսկի խմբի մասին ընդհանրապես ոչ մի բան չասեց այդ գլխավոր մասում ելույթի, ՀԱԿ-ի Մինսկի խմբի մասին։ Դա հետո հարցերի ընթացքում լավ անցավ։ Նո, այդ հարցերի պատասխանի ժամանակ այդ առանձին բան է, գլխավորը այդ մասն է ելույթի, գլխավոր մեսիջները Ռուսաստանի կողմից։ Դա ինձ համար ինչ է նշանակում, որ կարգավիճակի հարցը Ռուսաստանի համար օրակարգում չէ։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը մենք հիշում ենք պատերազմից հետո, երբ որ Ռուսաստանը ասում էր դեր ժամանակը չի կարգավիճակի հարցի, մենք հիշում ենք, երբ որ ղեկավարները Ռուսաստանի հարցում ասում էին, որ Արցախը դա Ադրբեջանի անբաժանելի մասն է, բոլորը դա հիշում են։ Ես հույսով եմ, որ մի փոքր դրական դինամիկա սկսվի, ինչից հետո հիշում եք, երբ որ Ադրբեջանը փաստորեն անտեսեց Պուտինի խնդրանքը գերիներին վերադարձնել, չէ՞, Ադրբեջանը բավականին լկտի իրան պահում է այլ հարթակներում միջազգային, ու անկեղծ ձեզ ասեմ, ես հույսով եմ, մի փոքր կսկսվի փոփոխություն, բայց այդ ելույթից այցի նախորդին 3 գերի վերադարձվեց։ Դու կներեք ինձ, գուցե խորհրդանշական քայլեր, բայց ամեն դեպքում, բայց ով ասեց, որ դա Ռուսաստանի ջանքերով է, դու ասեց գերիների հարցի լոման դրա մեջ ունեն շատ լուրջ եվրոպական ինստիտուտները, որոնք ինչպես իրար հետևից հայտարարություններ արեցին, Միացյալ Նահանգների քայլերը, իսկ ինչպես եղավ, որ անմիջապես նախորդեց այցին, այսինքն գերիներին վերադարձին եւ հաջորդ օրը Լավրովը այցելեց, կարող էր լինել ավելի շուտ կամ ավելի ուշ, բայց ես չասեցի, որ մենք պետք է անտեսենք Ռուսաստանի դերը, բայց նաեւ այլ ինստիտուտների դերը, ու ձեզ ասեմ, դա ինչի հետ է կապված, Ադրբեջանը թիթ չի թաքցնում, ինքը ասում է ստիպված են այդ քայլը անել, գրեթե օֆիցիալ ասում են, քանի որ չենք ուզում ընկնել սանկցիաների տակ, ոչ թե Ռուսաստանի, հենց Եվրոպայի, Ամերիկայի։ Ուրեմն ես կասեի այդպես, պետք է բոլորի ջանքերը գնահատենք, բայց մեր հասարակությունը, ճշմարտությունը պետք է իմանա, էլի։ Օրինակ ես լսեցի, ինչ որ մարդիկ սկսեցին ինչ որ անուններ տալ, որ այրանք գործ արեցին, որ գերիներին վերադարձրեցին։ Ռուսաստանի նախագահ, արտգործնախարարություն եւ Մուրադով, հա՞։ Այո։ Չանտեսելով Ռուսաստանի դերը, նո ակնհայտ է դա, նաեւ շատ մեծ դեր խաղաց, ու գիտեք ինչու՞, շատ հասարակ տրամաբանություն է։ Այս հարցում նախաձեռնությունը սկսեց վերցնել Եվրոպարլամենտը եւ ԵԽԽՎ-ն, Եվրոխորհրդի Պարլամենտը եւ Միացյալ Նահանգները սկսեցին ակտիվ շոշափել, քննարկել, քննադատել Ադրբեջանին, ու պարզը Ռուսաստանը հասկացավ, որ ամբողջությամբ կկորցնի նախաձեռնությունը, ու Ռուսաստանը իր լուման ունեցավ։ Ուստի ես պետք է ասեմ, որ մենք հոգնել ենք ասելու
ու բարեբախտաբար իշխանությունները սկսեցին շարժվել, հիշում եք, ես միշտ ասում եմ, երբ որ կա այլընտրանք, դու գործոն ես, այլընտրանք չես ստեղծում, գործոն չես, երբ որ մեր պատվիրակությունը, ну պարզա հասարակությունը հասավ նրան, մասամբ իշխանությունը, որ ԵԽԽՎ-ում քննարկվի գերիների հարցը, ավտոմատ Ռուսաստանը ավելի շագրգրված էր, ավելի ուժեղ ճնշել Ադրբեջանին, որ մի քիչ շարժ լինի։ Հասկանում եք, ու նորից կրկնում եմ իմ առաջարկը կառավարության։ Ստեղծեք այլ ընտրակներ ու դուք կտեսնեք ինչքան հեշտ կլինի շատ ու շատ հարցեր նույն Ռուսաստանի հետ լուծել։ Երբ որ դու մենաշնորը մեկին տալիս ես, այդ մեկը դա շարկում է, դա շատ նորմալ է։ Հասկանալի, եթե բոլոր ծվերը մի զամբյուղում ես տեղադրում, դա հենց մեր անհաջողությունները պատերազմի ժամանակ հենց դրա հետ էին կապված։ Պարզվեց, որ կան այլ համակարգեր, որոնց զենքը, բանակի կառուցվածքը, լոգիստիկան ավելի ուժեղ է ռուսականից։ Մենք կապեցինք միայն ռուսական մոդելի հետ մեր բանակը ու ստացանք բավական լուրջ խնդիրներ։ Հիմա դա պետք է պարզ ժամանակ գա վերլուծենք, բայց այս օրինակը գերիների, որ մի քիչ շարժ սկսվեց, որը մենք պետք է ողջունենք եւ գնահատենք բոլորի լուման, նաեւ այդ թվում Ռուսաստանի, նաեւ այդ թվում Եվրոմիության, նաեւ այդ թվում Միացյալ Նահանգների, նաեւ այդ թվում մեր հասարակության, որը նաեւ աղմուկ բարձացրեց աշխարհով մեկ, պետք է ձեզ ասեմ, դա էլ այդ գործոնն էլ կա։ Բայց միտքս ինչու՞մ է, որ այլ ընտրանքներ սկսեցին ստեղծվել, Ռուսաստանը խառնվեց։ Ռուսաստանը ասեց, արի ես իրոք զգուշացնեմ Բաքվին, որ չափը անցնում է։ Լավ, պարոն Գրիգորյան, սովորաբար գիտենք բոլորս էլ, որ պաշտոնական հաղորդագրությունները, այս կարգի ասուլիսները սովորաբար ժլատ են լինում, եւ մեր խնդիրն է, ձեր խնդիրն է գործագետներիդ տեսնել այդ տողերի տողատակերը եւ ուրվագծել, թե ինչ է սպասվում ես։ Հաշվի առնենք, որ այս այցի մասին հայտնի դարձավ Ռուսաստանի եւ Ֆրանսիայի նախագահների հեռախոսազրույցից հետո, երբ Եվրոպայի խմբի անդամ երկու երկրների նախագահները հայտարարեցին նոր նախաձեռնությունների մասին։ Դրանից հետո Զախարովան հայտարարեց, որ Լավրովը գալիս է։ Այս համատեքստում ինչպեսի նոր նախաձեռնությունների մասին կարող է լինել խոսքը, արդյոք Լավրովը գալիս է այդ նախաձեռնությունները առաջ մղելու, թե այդ նախաձեռնությունները արգելափակելու համար։ Ну, ես չեմ կարծում, որ արգելափակելը դա տրամաբանական կլիներ, ու չեմ կարծում, քանի որ եթե մենք խոսում ենք մտքում ունենալով կարգավիճակի հարց, հաշվի ենք առնում այս պահին Ֆրանսիայի դիսկորոշումը, հաշվի ենք առնում Ռուսաստանի, որ կարգավիճակը այս պահի հարց չի, պետք է հետաձգել, ավելին, որ Ղարաբաղը միջազգայինորեն Ադրբեջանի տարածք է, այսինքն, այսպես ասեմ, քանի որ նախկինում մենք ունեինք Եակոմինսկի խումբ, որտեղ կոնսենսուսային մոտեցումներ կային, պատերազմից հետո իրավիճակը փոխվել է նույնիսկ մոտեցումների հարցում այս նույն խմբի անդամ երկրների մոտ։ Ես հասկացա հարցը։ Ուղղակի ես ասացի, չեմ կարծում, որ Լավրովը եկավ մեզ ասելու, որ կարգավիճակի հարց չի քննարկվելու կամ Մինսկի խմբի հետ մենք համաձայն չենք, քանի որ ի պաշտոնել Ռուսաստանը հայտարարեց, որ Մինսկի խմբի աշխատանքը մենք համաձայն ենք վերականգնել։ Դուք գիտեք, որ մի քանի օր առաջ Մոսկվայում կոնսուլտացիաներ գնացին Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպանների միջև, ուրեմն process-ը սկսվեց։ Դրա վկայությունն է Միացյալ Նահանգների քայլերը, նաև այդ ցեղասպանության ճանաչումը, դրա վկայությունն է Մակրոնի ձեր հիշատակված Մակրոն-Պուտին քննարկման, բայց Ռուսաստանը այդ կոչումը ռուսերեն լավ բարկա նապիրիժենը։ Իրանց նպատակը գլխավոր, իրանց պլանը Լավրովի ավարտելն է, հասցնել տրամաբանական ավարտի, վերջնականորեն Լեռնային Ղարաբաղը ենթարկացնել Ադրբեջանին, հետո վերադառնալ Մինսկի խմբի, որ չնեղացնեն եվրոպացիներին, Միացյալ Նահանգներին, քանի որ եւ սանկցիաների տակ են, եւ Ռուսաստանը հասկանում է, գոնե 1-2 հարցեր կան, որտեղ որ մոտեցումները մոտ են, ու իրանք դա ուզում են օգտագործել, որ մի քիչ բարելավեն հարաբերությունները Եվրոմիության եւ Միացյալ Նահանգների հետ։ Այլ հարցերում տեսնում եք, սրվում են հարաբերությունները։ Ռուսաստանը դա ուզում է օգտագործել, բայց Ռուսաստանը շատ հստակ, շատ իդեպ ասեմ, զգուշացնեմ մեր հայ ժողովրդին, Ռուսաստանը իրոք լուրջ երկիր է։ Մենք կարող ենք նեղանալ, կարող ենք դժգոհ լինել Ռուսաստանի քաղաքականությունից, քննադատում ենք, ճիշտ էլ անում ենք, բայց դա շատ լուրջ երկիր է։ Իրանք որոշում ընդունեցին ենթարկացնել Արցախը Ադրբեջանին։ Հասնել դրան շատ դժվար է,
շատ դժվար է։ Պատերազմի ժամանակ ամեն ինչ արվեց, որ ամբողջությամբ մենք կորցնենք, չստացվեց, ի վերջո մեր բանակը միջև վերջ պայքարեց, անհավասար ուժեր էին, բայց պայքարեց, այլ գործոններ աշխատեցին ի օգուտ մեզ, ինչ արումը, որ գոնե Ստեպանակերտը, երեք շրջանները հայերի վերահսկողության տակ են, Արցախը հայերի, հիմա Ռուսաստանի նպատակն է համոզել, որ այդ մասն էլ ենթարկվի Բաքվին, որ երբ որ գա Մինսկի խումբը, Եվրոպան, Միացյալ Նահանգների տարածաշրջան, փաստի առաջ լինեն, որ Ռուսաստան ասի, գիտեք ինչ, ինչ ա, ուզում եք նոր պատերազմ, տղեք, ահա, ուրեմն մեր նպատակը պետք է լինի բացատրել Ռուսաստանին, չկրվել, չթարսվել, բացատրել, որ դա անհնար է, բացատրել ռեալությունները, քանի որ Ռուսաստանը լուրջ երկիր է, կլսեն, կլսեն տարբեր արգումենտներ, հիմա իրանք նայում են, որտեղ թույլ է, թույլություններ կան, իրանք… Ներեցեք, որ ասում եք, խնդիր է դրված նպատակ որոշում ենթարկեցնել Արցախը ամբողջությամբ Ադրբեջանին, սա արդյոք Ռուսաստանի շահերից է փոխում, եթե ամբողջ Արցախը ենթարկվում է Ադրբեջանին, Ռուսաստանը այդտեղ այլևս անելիք չի ունենալու, Ադրբեջանը հաջորդ իսկ օրը կասի, համեցեք ձեր ամբողջ խաղապա այդ զորախմբով դուրս եկեք մեր հողերից, համաձայն եմ ձեր տրամաբանության հետ, բայց ես չեմ հասկանում Կրեմլի ղեկավարների տրամաբանությունը, ես չեմ հասկանում, ի դեպ ասեմ ձեզ, այս բանավեճը, որ մենք հիմա քննարկում ենք բանաջևիեջի տեսքով, նույնիսկ եթե կարելի է, կարող ենք, դա հիմա գնում է Ռուսաստանում, լսեք իրանց փորձագետներին, պրոկրեմլյան, տեսակ ես ընդդիմության մասին չեմ խոսում, լիբերալների, որ ասում են հայտարարություններ, որ Հայաստանին չաջակցեցինք, պրոկրեմլյան, այնտեղ լուրջ քննարկումներ կան, լուրջ անհամաձայնություններ, ուրեմն շատ դժվար է ասել, ինչու Ռուսաստանը դա արեց, բայց ես մի բան տեսա Ռուսաստանում, մի շատ հետաքրքիր բան, հիշում եք, երբ որ մենք ԵԽԽՎ-ը մտանք մեր օրակարգով, որ գերիների հարցը մտնի, սկզբից կարծես թե Ռուսաստանը նույնիսկ դեմ քվեարկեց, բայց մյուս օրը, երբ որ քննարկումը սկսվեց, միջև սկիզբը Ռուսաստանի պատվիրակության անունից, պատգամավորներից մեկը ելույթ ունեցավ, ասեց դա տեխնիկական վրիպում էր, մենք դեմ չենք, ուրեմն նայեք, Ռուսաստանը շատ հետաքրքիր երկիր է, այո, մենք դժգոհ ենք, որ պատերազմի ժամանակ չկատարեց իր դաշնակցային պարտականությունները Ռուսաստանը, նու գոնե մենք մտածում ենք այդպես, որ չկատարեց մեր իշխանությունը այդպես չի մտածում, մեն ու չգիտեմ իշխանությունը ոնց է մտածում, ես նկատի ունեմ մեծ մասը փորձագետների, քաղաքական ուժերի, բայց ինչն է հետաքրքիրը, Ռուսաստանը շատ զգայուն է տրամադրությունների, իրենք տեսան, որ Եվրոպայում դա անցավ, ընկալվեց ու դրա դեմ ասացին, ինչ իմաստ ունի դուրս գալ, հայտարարվել եւ հայ ժողովրդի առջեւ, եւ պարշտի հետո ինչ կլինի, դա է պատճառը, որ Ռուսաստանը ասեց, հա մենք դեմ չենք, որ կքննարկվի, ու հիմա Ռուսաստանը մեզ ստուգում է, ինչքանով մենք պինդ ենք, օրինակ, երբ որ իրանք գտնում են Բաքու, Բաքվում մի ադրբեջանցի չեն կարող գտնել, ավելին ասեմ, մի այլ ազգի ներկայացուցիչ չեն կարող գտնել Ադրբեջանում, որը ասի, որ Արցախը իրանցը չի, Հայաստանում ես ապշած եմ, ասենք լիքը մարդիկ ասում են, դե ազատվեցինք այդ հարցից, եւ այլն, դες իրանք, ահա, տեսան, որ ստեղ ինչ որ թույլ բաներ կան, կողմեր կան, դա է պատճառը, որ միգուցե իրանք եկան ստուգելու մեր տրամադրությունները, ինչքան մեր հստակ ենք մեր պայքարում ի օգուտ Արցախի անկախության կամ միացման Հայաստանի, իրանք այդ եկան ինսպեկցիոն բանով զգալ տրամադրությունները, ու ստեղ ես պետք է իմ դրական վերաբերմունքը ցուցաբերեմ արտգործնախարարի ելույթի, եթե դուք նայեցիք, իհարկե, որ Ղարաբաղի հակամարտությունը հեռու է լուծված լինելուց եւ լուծված չի այնքան ժամանակ, քանի դեռ կարգավիճակի հարց է, ես մտավոր եմ ասում, այո, շատ ճիշտ ասացիք, բացի դրանից ինքը Մինսկի խումբը, ասենք մի 5 թե 6 անգամ Մինսկի խմբից խոսած, ու եթե համեմատենք, որ Լավրովը Մինսկի խումբը ընդհանրապես չի հիշատակեց գլխավոր մասում իր ելույթի, դա նշանակում է, որ Հայաստանի նաև կառավարությունը հսակ հարցեր է դնում, ու դա շատ լավ է, ոչ թե պետք է կրվես, այլ հարցը դնես, ու հարցադրումներ նաև մեր ժառանգության հետ կապված հայկական Ղարաբաղում, բայց այդ հարցերը պետք է դնես, ու Ռուսաստանը հստակ իմանա, որ մենք պայքարելու ենք, մենք թույլ չենք տա, որ Արցախը
միջև մտնեն տարածաշրջան միացյալ նահանգները Եվրոմիությունը, որ Արցախը ենթարկվի Ադրբեջանի։ Դրանից հետո մեզ այդ ոչ մի բան, ոչ ոք չի խոսալու, նույնիսկ Մինսկի խումբը։ Դե իրանք ասեն, ոչ մեկին հետաքրքիր չենք լինում։ Նո, պարզ է, քանի որ դու համաձայնվեցիր։ Ի դեպ ասեմ ձեզ, ես ուրիշ բան ասեմ։ Դուք չնկատեցիք, որ Ալիևը այս մի քանի օրը սուսպուս նստած է ցեղասպանության ճանաչումից հետո։ Դու գիտեք, որ մի ժամ հետո Բայդենի հայտարարությունից ու բառը օգտագործելու ցեղասպանություն Էրդողանը զանգեց Ալիևին։ Հա, իհարկե, համատեղ դրա դեմ պայքարելու բանի հա, այդ այդ ֆորմալ մասը, ոչ ֆորմալ մասը Էրդողանը հասկանալ է ինչ ասես։ Արա նստի տեղը, դե ի՞նչ ես անում։ Քանի որ Ալիևի քայլերը այն ստեղծել են պուրակ, ստեղծել են մուլյաժների դա միջազգային հայտարարություններ են։ Ու պարզ է Էրդողանը ասեց, առաջ սուսպուս նստի, այս ինչ էր մեր գլխին բերում շարեր։ Բայց դա էլի շարունակում է, չգիտեմ, եկեղեցին ղազանչեցոս, 19-ը ես հասկանում, բայց մեծ դեր է խաղում պաշտոնական հայտարարությունները, մեծ դեր է խաղում Ալիևի որպես պրեզիդենտ Ադրբեջանի, այս ցեղասպանության ճանաչումից հետո Բայդենի, Բայդենի ադմինիստրացիայից մի քիչ ավելի զգուշավոր է, կարող է վաղը նորից սկսի խոսալ։ Բացատրում եմ, դե մենք գիտեք մեր դժբախտությունը որն է, մենք այդ աֆիցիալ մասը հայտարարությունների բան կարդում ենք, տողերի առանքում չենք կարող կարդալ, պարզա ինչ ասեց Էրդողանը, ես ինչը շարեց բերուս իմ գլխին, ինչը նշանակում, որ Բայդենը օգտագործեց այդ բառը, Բայդենը զգուշացրեց Թուրքիային, այլևս Ղարաբաղում դու պատերազմ չես կարող հրահրել, վարիանտ դու չունես։ Այսօր էլ Լավրովն է ցեղասպանության զոհերի։ Այո, դու այդ պրոտոկոլով, բարձր պրոտոկոլով պարտադիր էր ինքը կգնար, բայց դա էլ ցույց է տալիս, որ Ռուսաստանը ուզում է ասել, գիտեք ինչ, պրոցեսը կարծես սկսվել է Լատվիան արդեն պաշտոնապես սուր ճանաչել։ Այո, դե Միացյալ Նահանգներից հետո շատերի ուշադրությունից վրիպեց, որ Միացյալ Նահանգների Բայդենի հետ բառը օգտագործելուց հետո գենոցիդ բառը, ցեղասպանություն, Իսրայելի կառավարությունը աֆիցիալ հայտարարություն արեց, ես ապշեցի, հա, դա ճանաչում չէր, բայց այդ ինչ որ Իսրայելը ասեց, ես ապշացի։ Դոս փոխվում է գլխավոր Միացյալ Նահանգների դաշնակիցները, դրանից հետո կճանաչեն, ու դուք հիմա Լատվիա ասեցիք, ես Իսրայելի օրինակ ասեցի, այդ առաջին լուրջ քայլը Իսրայելի կողմից, բայց միտքս ինչու՞մ է, Էրդողանը լուրջ պետության ղեկավար է, ինքը հասկանում է ուր է գնում դա, դա է պատճառը, որ Ռուսաստանը, դուք գիտեք, որ երեք միջև Լավրովի այցը Երևան Էրդողանը խոսեց Պուտինի հետ, պարզա իրանք մտահոգված են, իրանք ասում են Պուտինին, արագացրու, էլի արագացրու, ֆիքսենք, մենք չենք կարող դեմը առնել Եվրոմիության, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, դեմը չենք կարող առնել, վարիանտ չկա, ուրեմն արագացրեք, Թուրքիան զգուշացրեց, որ եթե հիմա ինչ-որ բան լինի ռեգիոնում, մենք չենք կարող օգնել Ադրբեջանին։ Ուստեղ, գիտեք, շատ կարևոր է հասկանալ, որ Ռուսաստանի քաղաքականությունը բարդ է, բայց պետք է աշխատես իրանց հետ, պետք է աշխատես, ուղղակի հիմա նստեց բացատրես, այդ ձեր ասածը, բացատրես, այո, ու ռուս հայտնի քաղաքագետներ դա ասում են, ասում են, լավ, եթե մենք ենթարկացնենք վերջնականորեն, Ադրբեջանը ինչ շահ ունի մեզ հետ աշխատելու, որն է Ադրբեջանի շահը, ու այդ աշխատանքը պետք է կատարես, պետք չի մտածել, որ դա ավտոմատ է, ավտոմատա։ Հիմա Կրեմլում նստած մարդիկ բավական երկար կառավարում են, նույն Պուտինը, պարզ է ինչ-որ չափով ռեալություններից կտրված են, այդ հայտնի բան է, երբ որ երկար է ինչ-որ մեկը կառավարում, ամբողջ աշխարհում նույնն է, ինքը կտրված է, ինքը միգուցե չի տեսնում այդ վտանգները, տեսնում է շահը, շահը, որ Թուրքիան հարվածում է Եվրոմիությանը, ՆԱՏՕ-ին, տեսնում է շահը, որ Ադրբեջանը կարող է ԵԱՏՄ մտնի։ Հիշում եք, մենք ձեզ հետ մի քանի տարի առաջ խոսում էինք, որ Ռուսաստանը կարող է իոքուտ մեզ չանի քայլեր, հենց այն պատճառով, որ սպասում է, որ Ադրբեջանը մտնի ԵԱՏՄ-ը։ Տեսակ մենք ճիշտ էինք։ Հա, հիմա չի պատճառում, որ Լավրովը, երբ որ գնաց Բաքու, այդ հարցներ կտարնա քննարկման առաջ։ Ու չէ, Երևանում էլ Լավրովը համոզված է, Երևանում էլ, որ ասում է միք վետո օգտագործի։ Դե ես որ ասում եմ տողեր եւ տողատակեր, երբ որ խոսվում է երկկողմ հարաբերությունների եւ բազմակողմ ձևաչափերում տարբեր կառույցներում համագործակցության մասին, պիտի հասկանալ, հա, նաեւ դա եւ դա կա։ Ու ես չեմ բացառում, որ Լավրովը հիմա քննարկում է այդ հարցը մերոնց հետ, դե վետո միք օգտագործի, գերիների հարցը կլուծենք, թող Ադրբեջանը մտնի, մենք չպետք է թույլ տանք, ու ի պատիվ արտգործնախարարի Հայաստանի, ինքը դա էլ ասեց,
որ քաղաքական շահարկման հարց պետք է դառնա գերիների հարցը։ Պարզ է, չէ՞։ Ասում են, դե լավ, մենք կհասնենք նրան, որ վերադարձնեն, ենթարկացրեք էլի Ստեփանակերտը Բաքվին, կամ թույլ տվեք, որ Ադրբեջանը մտնի ԵԱՏՄ-ը։ Ոչ մի դեպքում։ Մենք չպետք է թույլ տանք, որ հումանիտար հարցերը խարդվեն քաղաքական հարցերի հետ։ Եթե հիմա թույլ տանք, գիտեք ինչ ա լինելու։ Ինչ ա լինելու։ Գերիների թիվը կավելանա։ Կսկսեն որս, հայերի որս։ Այդ պետք է բոլորս հասկանանք։ Ուրեմն շատ կոշտ պայքարում ենք, որ գերիները վերադառնան, այդ մեր հայրենակիցներն են, մեր քաղաքացիները, իրենց համար մինչև վերջ պետք է պայքարես, բայց ոչ մի դեպքում թույլ չտաս։ Քանի որ եթե Ադրբեջանը տենա, որ գերիների շնորհիվ կարող է ինչ որ քաղաքական հարց լուծել, всё, վերջ։ Նու հասկանում եք ինչա լինելու։ Կսկսեն ինչ որ խմբեր ուղարկել գերի վերցնել։ Չեմ հավատում, որ դա կլինի, բայց պոտենցիալ այդ վտանգները պետք է մենք հասկանանք, որ կարող լինեն։ Ուրեմն կառավարության դիրքորոշումը նու գոնե այդ ինչ որ ես լսեցի արգորտախարարից, շատ տրամաբանական է, բայց պետք է աշխատես, պետք է համոզես, բացատրես ու այդ դրա վկան այդ դեպքներ։ Այդ դեպքը կապված ԵԽԽՎ-ի նիստի հետ։ Երբ որ ճկուն Ռուսաստանը մի օրում փոխեց իր դիրքորոշումը, ու ասուսին չէ, մենք ճիշտ չհասկացանք։ Դա շատ դրական է, մենք այդ դրական օրինակը մենք պետք է օգտագործենք լավ իմաստով։ Բացատրենք Ռուսաստանի վաղնել էլի կունենակ խնդիրներ Ադրբեջան հետ այլ հարցերում։ Ինչ է, հիմա անընդհատ պետք է իհոգուտ իրենց քայլերը անենք։ Վաղնել իրենք ասեն, թե խաղապաները պետք չեն։ Դուք ճիշտ եք այդ հարցը որ տվեցիք։ Ինչ արձանագրումներ եւ դիտարկումներ կարելի անել տարածաշրջանային հաղորդակցության ուղիների բացման մասին, մասնավորապես Մեղրի ճանապարհ, ասեմ, թե միջանցք։ Նո, պարզ է, միչև գերիների հարցը չլուծվի, ես չեմ պատկերացնում, ոնց կմտնոլորտը հայ-ադրբեջանական կարող է փոխվել, չեմ պատկերացնում։ Ուրեմն այդ հարցը պետք է անկախ ուրիշ քայլերից լուծվի, բայց ինչը նշանակում միջանցքը բացել, ճանապարհներ իրար տալ, դա մտնոլորտ չէ պետք է ստեղծես։ Ուրեմն այդ քայլը պետք է անեն, որ մտնոլորտը ստեղծվի։ Օրինակ ես միշտ ասել եմ, դա վատ չի։ Վատ չի։ Վատ չի, բայց անթույլատրելի է, ասենք, Ալիևի ասածը, ուզում է Հայաստանը, թե ոչ, մենք կբացենք եւ այլն։ Այսինքն դա ոչ թե ճնշման միջոցով պետք է լինի, այլ բանակցությունների միջոցով, երկխոսության միջոցով, ի վերջո Ալիևը համոզված եմ ուզում է, որ դեմարկացիա լինի, չէ՞, սահմանների։ Ճշտում լինի, ես զգում եմ ինչ կան իրանք բանենալու։ Ուզում է, ուզում է, դե ուրեմն սկսի քայլեր անել, որ դիվանագիտական հարաբերություններ հասնի։ Ուրեմն այս մասով ես բացասական դիրքորոշում չունեմ։ Ուղղակի պարզ է, գերիների հարցը ոնց որ բանը անում, էլի, փակում է այդ հնարավորությունը։ Հայաստանից հետո Ալիևը գնալու է Ադրբեջան եւ 4 օր հետո։ Սա ինչ որ էական հանգամանք է դիտարկման արժանի, թե ոչ։ Այսինքն պարզապես ժամանակացույցը այդպես է կազմվել, թե այստեղ ինչ որ բան կարելի է տեսնել, ինչ որ ժամանակ, որպեսզի դիրքորոշումների մերձեցում եւ այլն երբանի, այսինքն մինչեւ Բաքու գնալը արդեն այստեղ որոշակի ամփոփումներ եւ արձանագրումներ արվեն հետոնոր գնա։ Շատ կարեւոր հարց է։ Պնդում եմ, որ Լավրովը կվերադառնա Մոսկվա, կզեկուցի Պուտինին, որ իրանք որոշումներ ընդունեն։ Ես չեմ բացառում, որ Ռուսաստանը կկապնավի նույն Մակրոնի հետ, նույն Միացյալ Նահանգների հետ, նույն Թուրքիայի հետ, իրանց պետք է ժամանակ, որ հետո գնան Բաքու ու Բաքվում վերջնական լուծում ստանան։ Ինչու երկրորդը Բաքվի այցելությունը առաջին Երևան, քանի որ դուք հիշում եք այդ երակողմ հայտարարությունը, որ ստորագրեցին, մեր կարծիքը ոչ ոք չէր հարցնում։ Լուծումը կստանա բանակցությունները հենց Ադրբեջանի հետ, բայց փոխվեց մի բան։ Եվրոպան Միացյալ Նահանգները իօքուտ մեզ քայլեր արեցին, ուրեմն մենք դարձանք նորից գործոն։ Հիմա դա օգտագործենք Եվրոսաստանի հետ համագործակցության բանով, որ Ռուսաստանը չթելադրի, ու Ռուսաստանը գիտի, որ հիմա չի կարող թելադրել։ Դա է պատճառը, որը պետք է վերադառնա Լավրովը, զեկուցի Պուտինին, իրանք դստեն մտածեն, խորհրդակցեն Վաշինգտոն, Փարիզ, Բրյուսել, Անկարա։ Ու հետո նոր կգնան Բաքու ու վերջնական, քանի որ Բաքվի նույն երակողմը երբ ստորագրվում էր, ական հայտ էր ռուս-թուրքական փաստաթուղթ էր, որին դաբրո տվեց Բաքուն։ Մեր կարծիքը չեն էլ հասնում, հարցնում։ Հիմա այդպես չի, փոխվեց։
փոխվեց գեոպոլիտիկան, բացի դրանից ես չեմ կարծում, որ այդքան տրամադրված է մեր դեմ Ռուսաստանը, ինձ չեմ կարծում, ուղղակի մենք շատ բաներ բաց թողեցինք եւ աշխատանքը Ռուսաստանի հետ, դուք չեք պատկերացնում, իսկան շատ են մեր կողմնակիցները Ռուսաստանի պետական ինստիտուտներում, ոչ միայն ասենք հասարակության մեջ, ինչքան շատ են պարլամենտում, բայց ոչ մի աշխատանք չի տարվել, դա է պատճառը, որ այս դիսբալանսը եղավ, ադրբեջանական աշխատանքը գերիշխող էր ու իրանք կարողացան Ռուսաստանին փաթաթել, բայց պատերազմը բերեց նրան, որ ակտիվացան մեր կողմնակիցները, այն մարդիկ, ովքեր դեմ են, որ այս ձևի ջարդել հայկական գործոնը մեր տարածաշրջանում։ Լավ, պարոն Գրիգորյան, մեկ երկու հարցով էլ անդրադառնանք ներքաղաքական նշածս հարցին, հա, նախորդին հայ հասարակությանը, կարելի ասել հանրային քաղաքական շրջանակներին կարծես շոկի ենթարկեց հանրապետության առաջին նախագահը իր հայտարարությամբ, հրապարակեց նախկին նախագահների ժամանակ պատրաստված հանդիպման ժամանակ պատրաստված հայտարարությունը եւ կրկնեց իր առաջարկը երեք նախագահների միասին ընտրությունների գնալու մասին։ Հետո եղավ իհարկե արձագանքը երկու նախագահներից, հանրապետության երկրորդ եւ երրորդ նախագահներից ըստ էության մերժում։ Դուք ինչ մեկնաբանություն ունեք։ Գիտեք, շատ հասարակ մեկնաբանությունը որն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ցակացած քաղաքացի կարող է արտահայտել իր կարծիքը։ Էդ էլ առաջին նախագահ, որը 8 տարի է, թե 9 տարի է ղեկավար էր, մեծ փորձ ունի, ինքն էլ իրանք ունի ասելու իր կարծիքը, ազդեց, բայց ասում եք հանրապետության որևէ քաղաքացի, այս դեպքում մենք գործ ունենք հանրապետության առաջին նախագահի, երկրորդ, երրորդ նախագահի, այո, էլ ավելի անցած պատմությունով, երբ որ ներողություն է խնդրել մյուս նախագահներին Հայաստան բերելու համար, չգիտեմ, իրենց ավազակապետություն է գնահատել իրենց տարիները եւ հիմա այսպիսի շրջադարձ։ Հասկանում եմ, բայց մենք իրանք չունենք մերժելու, անսպասելի առաջարկ անելու, չէ՞։ Առաջին նախագահն միգուցե տեսնում է այն վտանգները, որոնք միգուցե մենք չենք տեսնում, ինքը տեսնում է ու անսպասելի առաջարկ է անում։ Ես գիտեմ, երկրորդ երրորդ նախագահները պատասխանեցին, որ պլանավորում են այլ ֆորմատներով, չհասկացվեց Լևոն Տեր-Պետրոսյանի այդ ուղերձը, բայց միգուցե ինքը տեսնում է վտանգներ, որոնք լուրջ են ու դրա համար հանդես եկավ, չընկալվեց։ Ես չգիտեմ հասարակությունը ոնց է ընկալելու, բայց դուք գիտեք, որ նո նվազագույնը երկրորդ երրորդ նախագահի նկատմամբ լուրջ դժգոհություն կա հասարակության մեջ ու կարծես թե չի անցնում, դա է պատճառը, միգուցե որ չհասկանան Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկը, հասկանում եք, չէ՞։ Մեզ մոտ վերաբերմունքը մարդու նկատմամբ, նախկին իշխանավորի նկատմամբ բավական սուր է, բավական զգայուն է, բավական քննադատական է, դա է պատճառը, կարող է մարդիկ չհասկանան, բայց ես մոտավորապես հասկանում եմ ինչ է ասում Լևոն Տեր-Պետրոսյանը, որ եթե մենք ուզում ենք, որ այս ընտրությունների ժամանակ գործող իշխանության դեմ դուրս գա ավելի լուրջ դաշինք, պետք է այդ երեք նախագահ միավորվեն։ Ես հասկանում եմ դա ինքը ինչ է ասում, բայց համոզված չեմ, որ հասարակությունում դա կհասկացվի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա ԱԻՏՎ արտասահմանցի ու զրուցումի գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։